Մեր մոտ ինքնասպանությունների թիվը միշտ ցույց տալի 40 հոգի տարի։ Դա մեր պետ Վիճ Վաղսյան ծրագրն է։ Հիմա դատախազության արդեն առաջի քանից հետո 2006 թվականից տալիս են իրական թվերը, հավատացեք 1600-ի մասին։ 600 տարեկան։ Ինչքան մեծ թվաբանությունը կա։ 10 տարվա մեջ 1500%։ Իսկ նրանցից որոնք են կրոնական։ Ուրեմն կրոնականների վրա ցավոք պետք է որ մենք չունենք մասնակիցներ, որոնք կարող են վիճակագրություն անել կամ ուսումնասիրություն անել։ Մենք կարող ենք Եվրոպական համաշխարհային առողջապահության կառույցի տվյալները, որը տալիս է 51% դա կենցաղային հիմքերի վրա է կատարվում ինքնասպանությունները, 49% անհայտ։ Դա նշանակում է, որ 49%-ը վերցնենք 600-ից, մոտավորապես մոտ 300-ը դա արդեն անհայտ է, որի մեջ կարողանում է ինքնասպանության հարցեր։ Մենք ունենք կրոնական շարժառիթներով կատարված սպանություններ, որը նույնձևի չեն կարող համապատասխան գնահատական տան իրավապահները հաշվի առնելով, որ ևս չունենք այդպիսի մասնագիտություն։ Կրոնակետ, իրավաբան, հոգեբան, որոնք կարող են դատական պրոցեսում պաշտպանել։ Բոլորին սիրելի հայտնի է, որ 2004 թվականին նոր քրեական օրենսգիրք ուժի մեջ մտնելուց հետո առաջի ցմահը տվեցին սատանայի պաշտներին, որից մեկը օպերատորն էր, որի մականունը Սատանա էր, ռոք խմբի ղեկավար, առաջի ցմահը տվեցին իրանց սպանության համար։ Ծիսակատարության օրենքներով, նույն օրով կատարվեն իրար չորնը մեսյան, սպանել էին ոսկերիչին, դաժանաբար, հետո բենզինը լցրել են, փորձել էին արել։ Մանենձյան փողոց, այդ էր կատարվել Զոյի ազգանե Քույնջյանի Դեմեք ինչքան բաներ կա, որ այսօրադրությամբ մեր մոտ բան չկա։ 2004 թվականին բոլորը թերթեր գրեցին, որ մեր 12 տարեկան աղջիկա ինքնասպանություն գործ է, անուշավարտում են պատճառը բոլորը գրեցին, որ սա ավարտական դպրոց էր, փող չուներ, բան չուներ, բայց ոչ ոք չնշեց այն հանգամանքը։ Բոլորը նշեցին, բայց չհաստատվեց Վարդանամարյան։ Հաստատվեց, որտեղ ես ինքս եմ մտել իրանց տունը եւ իրանց գրականությունը հանել, մեր մոտ փորձագետը չկարողացավ հաստատել, որտեղ չունենք մասնագետը, բայց անձամբ ես իր այդ երեխայի սենյակը։ Բոլորը գրեցին, որ հոգեգանստական է։ Սա մեր փորձագետը տվեց որպես կենցաղային հողի վրա մոր կարո։ Բայց այդ երեխայի սենյակը մտնելուց հավատացեք այս հրա կես սենյակը, պատերը սևացած վիճակ, օդը այնքան ծանր, որ մենք երկրորդից չենք կարող ավել մնանք այնտեղ, ու ոչ մի մանկական խաղալիք այդ 10 տարեկան երեխայում չկար։ Ու այդպիսի դեպքեր շատ կա։ Թեկուզ այս վերջին դեպքը ազգային ժողովի, երբ որ մեկը փորձեց տանապով ներխուժել է։ Գարիկ, հարցը ինտերվով ես Հիսուս Քրիստոսն եմ։ Հոգեբան հիվանդ էր նա, Վարդանամարյան։ Ես վերջերս պրոֆիլում հրապարակեցի մի փորձագիտական եզրակացություն Ստոկգոլմի պրոֆեսորի, որտեղ տալիս է, որ համալական կառույցի մեջ խարիզմատիկ եկեղեցու մարդ որ կանգնում է, նա ստանում է հոգեկան շեղում։ Ես կարող եմ մի քանի հոգով տվյալների թե անհրաժեշտություն կա, տամ կարող գնաք հոգեբուժան, այդ մարդիկ ընդ։ Մարդը 10 տարի առաջ դուրս է եկել նոր սերունդ եկեղեցուց, դե պարզ է, եկեղեցու մեջ մի օրենքներ է կյանքում, ուրիշը տարբերությունը մեծ է, ու այդ մարդու մոտ տարբերականություն է եղել, գնացել է բժշկի ոչ բանան, բժշկի մի անգամ թվարկել ավանի հոգեբուժան է։ Ու 10 տարի իր հոգեբուժանում բուժել է։ Զարկել են բանջար, հիմա դուրս է եկել, բայց այդ մարդը ինչ եղել, որ սերունդ եկեղեցուց դուրս է եկել, եւ իր այդ եթե հոգեբանը աշխատեր, կամ ուժերնորեն կյանքի վերադառնալ։ Բայց նա հիմա առանց հոգեմետեղելու կյանք չունի։ Եվրոպական կոնվենցիան մի հատ գլխավոր օրենքը կա, որոնք իրանք միշտ բանն անում, 9-րդ հոդվածը։ Ամեն մարդ ազատ է դավանահարելու։ Այն կառույցին, որը ինքը ցանկանում է կրոնական։ Բայց ոչ ոք չի գիտես ինչի չի մասնում երկրորդ մասին այդ օրենքի։ Եթե այդ կառույցի գործունեությունը հակասում է հասարակական անվտանգության, պետական անվտանգության, կարելի է դրան սահմանափակ է։